Հատուկ դասարան հեռուստասերիալից հայտնի Լևոնը, նույն ինքը Սուրեն Թումասյանը մշտապես հեռուստաէկրաններին է։ Վերջինս հայտնի իր յուրահատուկ եւ տարբերվող դերերով։ Սուրենը մեկ անգամ իր հարցազրույցներից մեկում խոսելով իր դերերի մասին նշել է. «Սովորաբար, երբ ինձ ինչ-որ մի դեր են առաջարկում որևէ նախագծում կամ գեղարվեստական ֆիլմում, չեմ մերժում, որովհետև առաջին հերթին ինձ աշխատել է պետք, որպեսզի նաև կարողանամ աճել. Եթե մարդը երկար ժամանակ չի զբաղվում այս գործով, նա ուղղակի չի կարող լավը լինել. Ոմանք, երբ ֆինանսապես ապահով են, չգիտես ինչու մեծամտանում են եւ իրենց թվում է, որ իրենք այնքան լավն են, որ պետք է Հոլիվուդում նկարահանվեն. Բայց արդյունքում ինչ է ստացվում, նրանք ուղղակի չեն նկարահանվում եւ վերջ. Իսկ ես, եթե չեմ հրաժարվում ամենատարբեր նախագծերում զբաղվելուց եւ դրանց անուններ չեմ կպցնում, ուրեմն պետք է նաեւ ամենատարբեր դերերով փորձեմ ներկայանալ»։ Այո, ի դեպ, քչերը գիտեմ, որ դերասանը ամուսնացած չէ։ Հարցին ձեր տարիքում շատերը գուցե մի քանի երեխաներ ունեն, բայց դուք դեռ ընտանիք էլ չեք կազմել, հետաքրքիր է թե ինչու, վերջինս պատասխանել է։ Բարդ հարց է, երևի ուղղակի չեմ հանդիպել այնպիսի մեկին, որի հետ կցանկանայի ընտանիք կազմել, չգիտեմ, պատճառն այն չէ, որ ես ինձ այդ բոլոր կանանցից բարձր եմ դասել, կամ լավն եմ համարել, հուսով եմ, որ ասածը սխալ չի ընկալվի, ուղղակի չեմ հանդիպել դեռ, հուսով եմ կհանդիպեմ։ Իսկ հարցին, թե ինչպիսին պետք է լինի նա, ով կուղեկցի իրեն ողջ կյանքի ընթացքում, դերասանը պատասխանել է. «Արդեն չեմ էլ հասկանում, թե ինչպիսին պետք է լինի նա»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։